Թալանչի են ասում նախկիններին, ձեր տպավորությամբ հիմա ովքեր են իրական թալանչիները։ Ով մեղրի վաճառող լինի, մեղրի բանկայի տակը չլպստի։ Իսկ իրա որոշումները ինչ է, ամեն մի SMS-ը որ նախարարը նշանակում, նախարարը գործից հանում, դա 3 միլիոն մարդկանց կարծիքն է, գիտեմ։ Այդ պահին, պահի տակ ոնց ձեռք է տալիս իրեն, այնպես էլ վարում է։ Անտեր երկիր ենք, անտեր։ Ոչ ռուսին ենք պետք, ոչ ամերիկացուն ենք պետք, ոչ ֆրանսիացուն ենք պետք, ոչ ադրբեջանցուն ենք պետք, ոչ էլ Թուրքիային ենք պետք, ոչ մեկը մեր համար չի ցավում։ Կարող է գան, սարը խոստանան, երկրորդ օրը գնա, բայց մեջը բան չկա։ Չեն բավարարվում այդ օլիգարխների մեծ մասը, այդ հարկերի տալով, ամեն ինչով, ժադնոստ մարդու մեջ կա էլի։ Այդ հարկերը նորմալ չեն տալի, բան չեն տալի, այդ արդեն փողեր են անօրինական ձեռք բերում։ Ինձ թվում է այդ օլիգարխներից այդ մեջը քիչ մարդիկ կան, որտեղ մաքուր են ապրում։ Էդի կաշառքել է էլի ամեն ինչը։ Կաշառք չի, բայց դե փողեր է զավթում ժողովրդից։ Դե թալանչիներին հիմնական ասել պետք չի։ Ու ավելնորդ մեծ բաներ իմանալ, շատ լավ թվաբանություն ունենալ, բան իմանալ, սաղս էլ գիտենք։ Սաղս էլ գիտենք ով է թալանչին։ Նայելով վիզուալ էլ անում է, բայց կա թալանչի, որ մի քիչ ժողովրդի կողմից ընդունված է։ Մեկը մոտենում է, տենում է նեղված է, բարերարություն է անում, ջեբից 100 դոլար է տալի, մեկը կա սպանեց 100 դոլար ջեբից չի դուրս գալի։ Այդ մարդիկ մեր աչքով շատ ընդունելի են ելնում էլի, ժողովրդական են ելնում։ Բայց չափերը որոշելով ով կարող ասի, որ կրճում են, բա դրանց փողը դրանց ձեռն է։ Այն բանվորին որտից պետք է լինի։ Բանվորը ինչ կաշառակերություն ունի։ Պաշտոնյաներն են Խոստանում էին թալանը հետ բերել տալ ժողովրդին, սենց մեծ-մեծ խոստումներ էին ասում, արեցին իրանց ասածը։ Որտեղից։ Չեն արել։ Չեն արել։ Չեն արել։ Ոչ մի բան էլ չեն արել։ Մեր երկրում ոչ մի բան էլ չեն արել։ Ոչ մի թալանչի չի եղել։ Քոչարյանն ալ է կռվող է եղել Ղարաբաղում։ Հետո եկավ տարավ տեղ բանը վարչապետ տարավ։ Սա տենց է եղել։ Կռվան տղոցը պիտի հիշեն, որ չի հիշեցիր, էնի դուս ճիշտ չի։ Զոհված տղոցեր ու կռվանողերին պիտի հիշեն սաղել։ Է որ բան նրան, էս ինչա, Երևան բան նրան, էս ինչա, պարա դրան։ Էն ուն էր հարկավոր, ինչ պարա դրետի։ Որպես ահագին 5000 զոհ տվան նոր բան նրան, պարադես անում, ում համար էդի։ Դա ոչ մեկի համար չի, ապեր, էդի պարադ չի դառնալ։ Դե ասում են նախկինները թալանել են, մենք էլ զենք ենք գնել։ Նախկին վախտին էլ շատ զենք ա եղել մեզի, օրի չի եղել։ Գիտես ինչքան զենք ա մացել, տվավ թուրքին։ Բա էնի դու թող խփեն լի, թուրքին ընդ կոտորենք լի։ Նրանք վախը վազեն, թակի մեծ դմբտրար, իրանք շուտ փախնող են, չի մնում։ Հեսա քանի տարի ա, 35 տարի ա կռիվ ա եղել։ Որի չբան նրանվ, Քոչարյանի վխտեն առաջ կար, Սերժին վխտեն առաջ կային, որի չեկան։ Որ ինքը ընտրվեց նոր եկան առաջ, ուժե թուրքերին բան նրա, որ արի, էլի, արի, ես բան եմ անում։